Բայլուս։ Օրա, խամուս տրիվ է, ոնց ես աղթը։ Ինչ կա։ Ոնց չգիտ ես արապա, դու լավ տղա ես չես իման, ինչ կա։ Դու դոլ ես խամում։ Լավ տշում եմ։ Հա, ապրես, ապրես։ Ոնց ես կեր, լավ ես։ Լավ, ներս աղթը։ Ես հայտում եմ, երեք շաբթի։ Կնմես Եվրոպա։ Այո։ Մենակո։ Հա։ Իրեք ամսով բան է արել, վիզա է ուզել, մի տարի մուլտի վիզա է ուզել։ Հա, լավ է։ Ես համ տեմա դավոճան հլա է, անին դե գործերին էլի, բալքոն, մալքոնը բանը պիտերին Ես ասենամ գործ կտնում, դամաց ինդեր աշխատնեմ, ինդեղ է ծոնջորնայի մոմենտ կայլ է, որ հանեմ, ինգը տարի ես պանեմ է, լազատ էտում գալիս է, հետ որ հանեմ ես, հետո մի լավ կետո կարմեմ։